Բարև բարեկամներ, երկու քույր ենք հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Անկրկնելի են քրոջը չարաճիճություններն ու եղբորը խնդրությունները։ Հիմա էլ մինչև լուսաբաց, երբ զրուցում ենք, կատակում, ծիծաղում, մի տեսակ նորից մանկանում ենք, չէ՞ Տաթևիկ։ Եվ հասկանում Լիլիթ, որ մանկությունն ամենևին էլ չի լքել մեզ, որ հուշերն անսպառ են առաջին սիրո, դպրոցական տարիների, անսպառ խաղերի։ Իսկապես մեծ երջանկություն է քեզ միշտ սիրող ու ներող մեծ սիրտ ունենալը։ Ողջույն աղջիկներ, ինչպե՞ս եք։ Ողջույն, շնորհակալ ենք, լավ, դուք ինչպե՞ս եք։ Շատ լավ, հոյակապ։ Տաթևիկ, կներկայացնես մեր այսօրվա քույրերին։ Իհարկե, սիրով, այսօր մենք հյուրընկալել ենք Վարդիթեր և Քնար քույրերին։ Շատ ուրախ ենք, շատ հաճելի է ձեզ տեսնել մեր տաղավարում։ Շնորհակալություն։ Աղջիկներ, սիրում եք ամառը։ Այո, շատ եմ սիրում ամառը, քանի որ մրսկան եմ ես, շատ չեմ դիմանում ցրտին։ Քիչ ճիշտ ասած, նախ ընտրում եմ աշնան և գարնան եղանակները, քանի որ շոգին չեմ դիմանում։ Կարող եմ ասել նաև դրա համար, որ դու ռոմանտիկ ես, աշունը դրա համար ես սիրում։ Իսկ այն ինչպես է կազմակերպում ամառային հանգիստը։ Շատ հետաքրքիր, քանի որ ամեն տարի հաճախում եմ ճամբար Երևանում։ Այնտեղ շատ հետաքրքիր անց եք անցնում, այն որ կտրվում եմ ամեն բանից, ասենք թարմանում եմ, ձեռք եմ բերում նոր շրջապատ, ինչու՞ չէ նաև նշեմ այն, որ այնտեղ կենտրոնացած են հոգևոր թեմաների վրա, որը շատ մեծ ազդեցություն թողեց կյանքիս մեջ, իրոք սիրում եմ, երբ որ այնիչով լցվում եմ, այդ ոգևորվածությամբ գամ ու փոխանցեմ։ Մեր երկրում, մեր հայրենիքում կարողանում եք կազմակերպել այդ հանգիստը։ Իսկ իրավիճակից ելնելով, ճանապարհները, որ սենց փակված են, չեն կարողանում նես տրամադրել։ Դրա համար փորձում ենք մեր արցախյան գեղեցիկ բնության գրկում պիկնիկներ կազմակերպենք և հաճելի օրեր ենք անցկացնում, զբոսնելն էլ առողջարար է։ Գիտեք, ինչ եմ նկատել այս տարի, որ այդ ճանապարհները փակ են, ճամփորդությունը անհնար է իրականացնել։ Սկսել ենք ճանաչել մեր երկիրը, ինչպես ասում են, ճանաչում ենք ու նաև սիրում ենք երկիրը, եթե չճանաչենք, չենք կարող սիրել։ Ի դեպ, Տաթևիկ, կարող ենք որոշել, որ ինչպիսի արշավ կազմակերպենք։ Այո, հետաքրքիր կլինի, ի դեպ, մեր հյուրերին, քույրերին, բոլորին հրավիրել։ Բնութագրեք միմյանց մի քանի բառով։ Գեղեցկուհի Վարդիթերը հավասարակշռված, կարգ ու կանոնի մարդ և միևնույն ժամանակ իր համեստության մեջ համարձակ է շատ։ Ինչու՞ չէ նաև նշեմ այն, որ անկախ ամեն իր զբաղվածությունից միշտ լինում է կոկիկ և խնամված։ Ես ինչ ասեմ, Քնարս Աստծո պարգև է, լուսավոր մի ազնվորություն է, որը ապրելու ուժ է տալիս իր հավատքով, իր բարի լինելով, իր անհամեմատելի աննման լինելով, ինքը բարերով ինչքան էլ բնութագրեմ, մեծատարով մի մարդ է, ազնվորություն է։ Հաճախակի եք իրար խոստովանում, այո, այն ամեն ինչ հիմա եք ասում, դա հաճախակի կրկնվում է, թե։ Ճիշտն ասած, մեր ընտանիքում մտերմությունը, միաբանությունը ու իրար հետ բարեխոսությունը շատ կա, լինի դա ծնողների կողմից, լինի թե մեր, մեզ ունենք մեզնից մեծ եղբայր, մենք երեք երեխա ենք, և մեր մեջ դա շատ-շատ ազարգացած, մեր մեջ չկա կոշտ ու կոպիտ խոսալու ձև, մենք սիրում ենք իրար հետ այդպես վերաբերվենք։ Դա գալիս է ձեր ծնողների դաստիարակությունից։ Եվ ինչպես ասում են, պարտադիր չէ խոսքով, չէ՞ ոգևորել, այդ ամենը երևում է վերաբերմունքից ու նաև հարաբերություններից։ Աղջիկներ, կարող եք հիշել խնդրություն, որ երբևէ արել եք։ Ընդհանրապես դուք խենթ եք։ Այդպիսի մարդ չկա, որ խնդրություն առաջ չլինի, քանի որ հետաքրքրի էլ չլինի։ Առանց խենթանալու։ Ավելի լավ պատմեմ, մանուկ տարիքում ինչ ենք արել, մի օր տանը մենակ էինք, մենք էլ տենց չարաճիճ երեխաներ չենք, ծնողները մեր մեկ-մեկ թողնում էին մեզ, վստահում են, թողնում էին իրանց գործերով զբաղվում, այնպես ենք այդ օրը խնդացած, որ մրջունները լուցքիներով վառում էինք և կողքից Քնար այնքան էր ծափահարում, ուրախանում, աղբայրս է ուրախանում էր, որ մեզ ուրախացնում էր,
ու այդ խնդությունը վերջում հրդեհ դարա։ Վարեցինք բարակույրը եւ խոհանոցի կեսը, էլի կարելի ասենք, այնքան որ մեր հայրիկը նորից վերանորոգեց։ Բայց ինչ որ չափով ուրախացրեց, չէ՞, ու հիշում եք, ես էլ հիշում եմ Տաթևը հատակին անկողնուտակ ձուկ էր խորովել ու ինձ հրավիրում էր։ Քան եմ խնդացել, որ ձուկ եմ խորովել ու գախնի այդ ամենը, այո, անկողնուտակ հատակին ձուկը խորովեցինք, դե մի կեր փրկեցինք տունը, այո։ Ծնողներից ստացած ամենամեծ խրատը։ Ես ավելի տպավորված եմ իրանց առարկներով, քան թե ասենք խոսքով, ասենք օրինակ, որ մայրս ոնց մեծի հետ խոնարհությամբ, ասենք հեզությամբ վերաբերվում, դա ինձ մեծ խրատ տվեց, որ մեծի հետ լինել մեծ, փոքրի հետ փոքր։ Ինչու՞ չէ նաև նշեմ հորս պահը, մի հետաքրքիր պահ եղավ, ես շատ տպավորված էի դի մանկուց, որ հայրս մոտեցավ մի տատիկի, դրսում մաքրություն է անում մեր թաղամասում, մոտեցավ ու ինքը շատ նրբանկատ է, սիրում է գնահատել մարդուն ու ինչ-որ բանով օգնի, մոտեցավ է տատիկին, ասեց, շնորհակալ եմ, որ մաքրություն եք անում, գնահատում եք, անցավ տարիներ, որ ես ինքս որոշեցի մոտենալ մի տատիկի ու ասել, շնորհակալ եմ, որ մեր քաղաքը ձեր պատճառով շատ մաքուր է, այնքան ուրախացավ այդ տատիկը, որ հուզվեց առավել եւս, որ ասացի, կարամ ինչ որ քաղցրով ձեզ հյուրասիրեմ, արտասվեց ու այնքան օրհնանքի խոսքեր ասեց, ասեց, գիտես, այսօր իմ ծնունդն է, իսկապես ես ինքս արդեն շատ հուզվեցի։ Միշտ ծնողներս ասում են, մնացեք միշտ այնպիսին, ինչպիսին դուք կաք, կյանքում ինչ հանգամանքներով էլ անցնեք, ինչ էլ տեսնեք, մեծամիտ չլինեք, մնացեք մարդ։ Ամենակարևոր արժեքը մարդն է, տեսակը պահելը։ Ասում են, որ մանկության տարիներին են մարդիկ զվարճալի օրեր ունենում, այ համաձայն եք։ Այո, մանկության ժամանակ շատ-շատ է, քանի որ մենք ճամբարներում շատ ենք լավ օրեր անցկացնում։ Այ մենք Տաթևի ճամբարներ չենք անցել։ Միշտ երազանք էր մեզ համար։ Առույգներ ենք վառում, նստում, քիթար, նվագում, պարում, երգում, միջով հիմա շփվում ենք, մեծ շրջապատը ստեղծվում եւ ամորանալի օրեր ում էդի հետ կաթում կյանքի մեջ ու մի պահ հիշեցի, որ կարկար ճամբարի երբ որ գնացինք, միասին էինք, ճիշտ է, մի խմբից չէինք, այն որ մի քիչ մեծա քուրս ինձանից ու այդ խաղի մեջ ասենք շոու էր կազմակերպել իրանց խումբը, թիմը, որ այդ օրը ով կլինի միս գեղեցկուհին։ Ու ես կողքից նայում էի, ասենք իմ համար շատ մեծ պարծանք էր, որ հենց քուրս է, իրեն նվիրեցին մեդալիոն որպես սիմվոլիկ, ես որոշեցի դա պահեմ։ Ես ինքս չփայեցի, ինքը պահեց։ Մտածեցի, այնքան պահեմ, որ իրա երեխաներին ցույց տամ, ու տենց էլ արեցի։ Մարդիկ, ովքեր ձեր ժպիտ են պարգևում։ Մարդիկ, ովքեր պարզ են, անկեղծ են, բարին կամեցող են, մեր շրջապատում Փարքաստո կան շատ այնց մարդիկ։ Քնար, ձեր հարաբերությունները մինչև Վարդի Թերի ամուսնանալ եւ ամուսնությունից հետո։ Ինչ է փոխվել, ինչ է մնացել։ Միշտ էլ ջերմ ենք եղել, միշտ էլ ասենք միաբան ենք եղել, քանի որ մենք ոչ միայն քույրեր ենք, այլ նաեւ շատ-շատ մտերիմ ընկերուհիներ։ Այո, կարևոր է դա։ Նույնիսկ ասենք ավելի շատ բան եմ սկսել սովորել իրանից, որտեղ ամուսնությունից հետո ինքա իր այդ ընթացքով մեծ օրինակ է իմ համար։ Լիլիթ, մենք գիտենք, որ Քնարը իդեալական մորաքույր է եւ մորաքրոջ պարտականությունները անթերի է կատարում։ Այ ինչ փոխեց քո կյանքում մորաքրոջ դերը։ Մի բառով կասեմ, մեծ փորձառություն։ Իրոք, մեծ փորձառություն, շատ ուրախ եմ, պարծենում եմ դրանով։ Ասենք առաջ ես ավելի կողքից են նայում երեխաներին, ասենց կարծես հավես չունեի դեն շատ, բայց երբ որ ես կարողացա, ասենք ժամանակ հատկացնեմ իմ շատ սիրելի Արտուրիկի եւ Էվայի հետ, դա իմ մեծ փորձառություն տվեց ու այդ ջերմությունը, իրանց հոգեբանությունը ավելի շատ սկսեցի հասկանալ, իրանց աշխարհը ու այն, որ փոքր այդ սերը ու ջերմությունը երբ որ կարողացա տալ, իրանցից էլ տասնապատիկ ստանում է։ Մի, որ երեխաները չեն տարբերում, ճիշտ ասած, մոր եւ մորաքրոջ միջև տարբերություն չեն դնում, առանց չափազանցնելու իրանց համար Քնարը դա ամեն ինչ է։ Միևնույն ժամանակ լինում է օր, միասին նստած գալիս Քնարից են խորհուրդ հարցնում։ Այդ դուք երբ եք կարոտում իրար։ Ես մի բառով կասեմ, երբ որ պակասում ա մեր հաղորդակցվելը, քչ
չանում ասենք այս ժամանակի առումով։ Շրջապատս եթե ուրիշ է լինում, եթե այդ պահին լինում եմ ուրիշ տեղ, եւ օրվա մեջ զգում եմ ինչ-որ մի մասնիկի պակասություն, զգում եմ, որ դա կարոտ է։ Իսկապես ես էլ դա կարող եմ ասել, օրվա օր լինում է օր, որ ասենք քրոջս հետ չեմ այդ օրը անցկացնում, նստած եմ մեկ այլ շրջապատում, բայց զգում եմ, որ ինչ-որ բան ինձ այսօր բացակայում է, եւ այդ բացական, այո, Լիլիթն է, ու այդ պահին ես անպայման պետք է զանգեմ։ Գոնե եթե չհանդիպեմ, պետք է զանգեմ, այո, ու խոսենք, որպեսզի այդ բացը կարողանամ փակել։ Կամ մի արարողություն, որ պետք է անպայման կատարեք, կամ միասին եք սիրում լինել, ասենք խոհանոցում, կամ խանութներ այցելել ինչ-որ։ Շատ, շատ, շատ բաներ ենք միասին անում, թեկուզ ուզում ենք մի խմորեղեն պատրաստենք, ինչ որ մի նոր բան, միասին կազմակերպում անում ենք աղցաներ, ինչ որ մի տարբեր ուտեստներ, զբոսնելը թեկուզ, ամեն ինչ, շատ-շատ ենք մենք հիմնական։ Եվ վերջում, օրվա վերջում էլ անիմանում ենք, վայելում ենք միասին։ Ամենակարևոր պահը։ Առավել եւ զբոսնելը մեկ-մեկ հասցնում եք առանց երեխաների։ Ես ու Լիլիթը մեզ հարցնում են, այս ինչ թեմա է շուրջ զրուցել եք ծնողների հետ, ասում եմ անկեղծ ոչ, որովհետև մենք մեր երեխաների հետ ընդհանրապես, երբ միասին ենք, չենք հասցնում որևէ թեմայի շուրջ զրուցել։ Պահ է լինում, որ բոլորս հավաքվում ենք, ասում եմ տաթև, հիմա նստել ենք 4 ժամ, բայց ես ու դու ոչ մի բառ չենք փոխանակել, ոչ մի զրույց։ Իսկ երբ եք դուք ձեզ վիրավորված զգում։ Ճիշտ ասած, ես երբ բարձր տոնով հետս խոսում եմ, դա ինձ վիրավորանք է հասցնում, կոպիտ են խոսում դա, արհամարանքը չեմ ընդունում, երբ որ դու նվիրված ինչ-որ մի հարցով նվիրվում ես եւ չես լսում, չես ստանում այն, ինչ տալիս ես, թեկուզ լսելու պահով, դու զգում ես, որ քեզ չեն լսում։ Ես կասեմ, որ եթե ինչ-որ բանում կոտրում է, ասենք եթե դի թույլ կողմը սա, սիրում եմ ավելի որ քաջալերեն ու չասեմ, որ չի ստացում։ Ըստ ձեզ դուք ինչով եք տարբերվում։ Երևի արտաքնապես, քանի որ ինձ ասում են, որ ես պապայիս եմ նման, քնարն են մամային նման, հետո ինքը իր համեստության մեջ, ես էլ ավելի ակտիվ։ Կյանքում ում խորհուրդներով եք առաջնորդվում։ Ես կասի այն մարդկանցով, ովքեր որ ունեն անցած ճանապարհ, օրինակելի ինչ որ տենց իրանց կյանքից վկայություններ, լիքը օրինակներ, ասենք, փորձարու ընտանիքներից, փորձարու մարդկանցից, որոնք հավասարակշռված են լինում, եւ դու տեսնում ես եւ քեզ ձգում է այդպիսի մարդկանցից խորհուրդ հարցնել, վստահում ես։ Մանկությունից ենք շատ հաճախ խոսում, ու նաեւ այս հարցը համարյա բոլոր քույրերին ենք ուղում, մանկության հեքիաթը, մանկության հուշը, մանկության նվերը։ Երևի յուրաքանչյուրը մանկության հեքիաթը յուրովի է պատկերացնում։ Այ եթե ես մտածում եմ այդ հարցը ինձ ուղեն, իմ մանկության հեքիաթը մանկությունն ինքն ինձ համար հեքիաթ է։ Ինձ հեքիաթ էին պատմում Հովհաննես Թումանյանի հեքիաթները, կամ ես եմ այսօր կարդում, նաև այդ առումով գրքի նկատի ունեմ։ Այդ ձեր մանկության հեքիաթը։ Քանի որ ես ունեմ ռուսական կրթություն, դրա համար ես կասեմ իմ Սնեժնայա Կարալևան էր, որ շատ տպավորված էի այնտեղ քուր եւ եղբոր սերը այնքան ուժեղ էր, որ ամեն մի սառույցը հալվում էր, դա իմ համար մեծ տպավորված է ես դրանով, եւ դրա կարեւոր էր իմ համար, կարելի ասած, քանի որ ինքս այդպեսին եմ իմ եղբոր հետ։ Դուք եք ձեզ անմիջապես պատկերացնում այդ դերում։ Դա մեր սերնա, մեր պայքարն է եղել այդ հեքիաթի մեջ, որ մենք պիտի հաղթահարենք, որ հալեցնենք։ Ну, парկաստում մեր ընտանիքում մեր եղբորի մեջ այդ ջերմությունը կա, դրա համար ամեն ինչ հալեցնում ենք։ Քնար քո հեքիաթը ո՞րն է։ Շատ հեքիաթներ եմ սիրում, ասենք առյուծն ու արքան, հիշում եմ, սիրում եմ այն, միշտ նայեմ այն բանը, ինչ որ վերջում հաղթական կլինի, ասենք այդ պահը։ Ունեք մանկության նվեր, որը մինչև այսօր պահում եք, փոխանցել եք ձեր բալիկների։ Խաղալիքներ ունենք, բայց իմ մեջ տպավորված է մի շորիկ, որի մեջ ես արքայադստրին պես է ինձ գում, երբ որ հագնում էի, հեքիաթային ինչ-որ կերպարի մեջ էր մտնում։ Այդ հագուստս պահում էի ահագին տարիներով, բայց միջև երեխաներից չհասան, բայց հասան փոքր քույրիկի, ինչ-որ քրոջ երեխաներ։ Ես հիշում եմ մորակ քրիսնա վիրած փափուկ խաղալիք փիղներ, այնքան էի հետը կապված, որ անգամ տեղափոխեցինք ուրիշ քաղաք, անպայման հետս։ Այ ի՞նչն է կարևոր քույր եղբայր հարաբերությունների ամրության կայունության համար, ի՞նչ եք կարծում։ Ամիա բան լինելը, մեծ սիրո մեջ ապրելը, իրար հարգել,
դա շատ կարևոր է, ամեն մի խոսքը իրար հարգել, եւ Փառք Աստծո, մեր մեջ տակա մենք շատ-շատ մտերիմ ենք, մեր եղբայրը մեզ համար ամեն ինչ է։ Ու շատերը շրջապատում զարմանում են, ասում են՝ դուք իրար հետ վիճած չկաք, հիմա ինքը այստեղ չի ապրում, բայց մեր սերն ու ջերմությունը փոխանցում ենք եւ ոչ մի բան չի փոխում, այդ հեռավորությունը մեզ չի փոխում։ Միայն կարոտն է երևի մեծանում։ Երկուստ էլ շատ հետաքրքիր մասնագիտություն ունեք՝ մոդելավորող դիզայներ եւ քնարը երաժիշտ։ Հետաքրքիր է, ինչպես է ընտրություն կատարել։ Երազանք էր թե մայրս ասեց, երբ որ դասերի հետ չես հասցնի, որ բարի հաճախում, ընդամենը մի տարի բարի գնացի։ Բայց կոնկրետ ընտրեցի դաշնամուրը ու չեմ փոշմանում, շատ եմ սիրում։ Ու հենց այդ մասնագիտությամբ էլ աշխատում եմ։ Ճիշտ ասած, երազանք էր։ Փոքրուց տեխնիկների համար ստեղծագործում էի, նորաձևությունը միշտ իմ համար առաջնային էր։ Նույնիսկ որ մեծացել եմ, արդեն մայրս ասեց, քո մեջ դա կա, ես տեսնում եմ, ես զգում եմ, որ քեզ էտա ձեքում։ Ասեց, դու մաթեմատիկայից լավ, շատ ուժեղ ես, լավ ես սովորում, մաթեմատիկան սիրում ես, ինչի՞ չես ուզում առաջ գնալ։ Ես ասեցի, ինչը սիրում եմ, այն ուզում անել։ Ընտրել եմ իմ մասնագիտությունս, ընտրել եմ եւ չեմ փոշմանում, երազանքներիցս կեսը կատարվել է, բայց ցավոք սրտի կեսը չի կատարվել, քանի որ դրա համար մեծ աշխատանք է պետք անել, թե դու ընտրում ես ընտանիքը, պիտի հասցնես։ 2018 թվականին ինձ մի անգամ զանգում էր մի տիկին եւ ասում էր, ինչ որ նորաձևության հետ կապված ցուցադրություն պիտի լինի։ Ես հարցրեցի, ինչի հետ է կապված, իրանք ասացին, որ ապրելան պատերազմի ընտանիքներ, զոհված ընտանիքներին բարեգործություն անելու համար։ Ես համաձայնվեցի եւ իմ մանկական հավաքածուս այո ցուցադրեցի երեխաները, նույնիսկ իմ աղջիկս ինքն էլ մասնակցեց, այո։ Նար մենք գիտենք, որ դու հրաշալի նաև երգում եք, ինչպես դուք եք ասում, սիրողական է երգում, եւ չենք կարող չխնդրել, որպեսզի մեզ համար երգես այս գեղեցիկ ամառային օրը։ Հրաշալի է նստած, լսենք, վայելենք։ Այս պահին կերգեմ Ծաղկած բալենին, Լուդվիգ Տուրյանի խոսքերն են, երաժշտություն Խաչատուր Ավետիսյանի։ Հարսին նման ջերմաքաքար ծաղկած բալենի, կարծես հույսի ճամփով եկար իմ հույս բալենի, ինձ առ ջերմաք թևերիդ մեջ իմ քույր բալենի, ուզում եմ դողալ քեզպես հարսնակողի տակ, ինձ առ ջերմաք թևերիդ մեջ իմ քույր բալենի, քեզ տեսնելիս լցվում եմ ես անուշ մուրազով, քեզ տեսնելիս ապրում եմ ես բարի երազով։ Հրաշալի է, իսկապես ուզում ենք անվերջ վայելել։ Շատ լավ ես կատարում։ Հրաշալի։ Ըստ ձեզ ինչպիսին պետք է լինի կատարյալ օրը։ Ես թվում ա կատարյալ օրը
երբ որ արթնանում ես առավոտյան եւ խաղաղության մեջ ես ապրում, ոչ մի վատ լուր չես լսում, գնահատես այն ամենը ինչ ունես, գնահատես սկսվող օրը նաեւ։ Աղջիկներ, հարց որը կտայիք մեր ծրագրի հաջորդ քույրերին։ Երևի ես հարց կտայի, ինձ հետաքրքիր է իրանք անկեղծ են իրար հետ ամեն հարցում, թե ոչ։ Այս հարց կտայի, թե փոքր ժամանակ ով է ում ինչ որ հարցում պաշտպանել։ Անկեղծ ասած, այս պահը շատ հիանալի անցնում։ Երջանիկ եմ։ Ում եք սիրում։ Ծնողներից։ Երեխաներից։ Ումից եք դժգոհ։ Անհավատ մարդկանց։ Անարդարությունից։ Երբ զայրանում եք։ Չեմ կարողանում արտահայտվել այդ պահը։ Լացում եմ։ Իսկ երբ զարմանում եք։ Արդեն այդքան չեմ զարմանում։ Ստախոսությունից։ Դեր, որ երբեք չեք խաղան։ Արհեստական ինչ որ դերի մեջ։ Կեղծավորություն։ Հիասթափում եւ հուսահատվում եք։ Երբ որ զղջում եք։ Անարդար կյանքից։ Հավատում եք Աստծո։ Սիրո։ Ֆոբիաներ ունեք։ Ոչ։ Ոչ։ Արտասվում եք երբ։ Երբ որ զղջում եք ինչ որ հարց։ Երբ որ հիասթափված եմ։ Կյանքն առանց սոցիալական ցանցերի։ Հետաքրքիր է, բայց նաեւ ըստ անհրաժեշտության չափի մեջ կարելի։ Չափի մեջ լավ է։ Ինչ չեք ուտի երբեք, եթե անգամ շատ քաղցած լինեք։ Ամեն բան կուտեմ։ Ապրում կյանքում չեմ։ Դեպրեսիան հաղթահարելու լավագույն միջոցը շոփինգ, շոկոլադ, կարաոկե։ Կարաոկե, շոփինգ։ Արևածագ թե Մայրամուտ։ Արևածագ։ Մայրամուտ։ Եղբոր կամ քրոջ հանդեպ ունեցած սերը ստիպում է ժպտալ։ Ամեն անգամ, երբ կարոտում եք, պարզապես մտածեք ձեր հարազատների մասին։ Դե իսկ ովքեր կյանքը ժպիտով են լցնում, հատուկ մարդիկ են, յուրահատուկ մարդիկ, փայփայենք նրանց։ Դե ինչ Լիլիթ եւ Տաթևիկ քույրերի այսօրվա հյուրերը Վարդիթեր եւ Քնար քույրերն էին։ Կհանդիպենք։